Հիդրոգրաֆիուլի Սամսախուրի սինոպտիկուրի Սամարդուլոս ինպորմացիտ 22 մայիս մոսալոտնելի է ծվալեպատի մողրուբլուլու պատրու գամոշոյպիտ ծույմա։ Հայարիս տեմպերատուրա դղեսիտ պլուս 27 պլուս 29 պլուս 17 պլուս 19 գրադուսի իքնեպա։ 23 մայիս չոնի սինոպտիկոսապիտ ծվալեպատ մողրուբլուլուլուպաս վարաուդոբենում է ասատ ունալեքոտ ասավե խայն մոգլ է ծույմաց։ Հայարիս տեմպերատուրա դղեսիտ պլուս 19 պլուս 19 պլուս 19 պլուս 19 գրադուսի իքնեպա։